Տարբեր տեղեկություններ են ստացվում ազգային անվտանգության ծառայության հատուկ գործողությունների արդյունքում նախկին պաշտոնյաներին պատկանող բնակարաններից և տարածքներից ոսկու ձուլակտորների հայտնաբերման մասին։ Խոսքը մոտ 200 կիլոգրամ ոսկու մասին է, որից միայն 50 կիլոգրամը պատկանել է Մամբել Գրիգորյանին։ Հայ պաշտոնյաները ոսկին դիտարկել են խնայողությունների և հարստության կուտակման ու պահպանման առավել հուսալի միջոց, երբեք չմտածելով, որ այն մի օր կարող է դառնալ հանրային սեփականություն, գրում է Թերթերը։